Ի դեպ, հրապարակվել են տվյալներ, համաձայն որոնց Հայաստանի Հանրապետության 71 քաղաքացի վճարել է 15 միլիոն դրամ և ազատվել պարտադիր զինվորական ծառայությունից։ Եվս 8 քաղաքացի վճարել է 8 միլիոն դրամ և ծառայության անցել 1 ամիս ժամկետով։ Եվս 2 քաղաքացի վճարելով 2,5 միլիոն դրամ ծառայել են 12 ամիս ժամկետով։ ԿՊԱ-ական Հայկ Սարգսյանը, ով նախագծի հեղինակն է, հպարտանում է նշյալ տվյալներով։ Մինչ իշխանության գալը ԿՊԱ-ականները և մասնավորապես նրանց ղեկավար Նիկոլ Փաշինյանը մեղադրում էին իշխանություններին իրենց զավակներին, խնամի ծանոթ բարեկամներին բանակից ազատելու մեջ և պահանջում, որ պաշտոնյաների զավակները ծառայեն։ Ավելին, իշխանության անցնելուց հետո Նիկոլ Փաշինյանը շոուի վերածելով բանակ ճանապարհեց որդուն, իբրև ծառայելու։ Նիկոլ Փաշինյանը կառավարությունը և խորհրդարանը մեծամասամբ համալրեց բանակից խուսափածներով և այժմ էլ պարբերաբար նախագծեր են առաջ բերում և հպարտանում պատերազմի վտանգի առաջ կանգնած երկրում զինծառայությունից խուսափելու թվերով։ Ստացվում է, ԿՊ-ն ստեղծել է աղքատների բանակ, բանակ, որտեղ պետք է ծառայեն նրանք, ովքեր չունեն գումար ազատվելու համար։ Ի՞նչն է ավելի շատ հետաքրքրում Փաշինյանի իշխանությանը՝ պետության պաշտպանությունը, թե անգամ պաշտպանական հարցերից գումար դուրս բերելը։